Բարև ձեզ, հարգելի բարեկամներ։ Ինքնաճանաչում հաղորդման այսօրվա մեր հյուրն է Ռանուշ Աղաթյանը։ Բարև ձեզ, տիկին Ռանուշ։ Բարևից։ Ինքնաճանաչում բառը, որ ասելուց մի անգամից արդեն կանխատեսեցի հաղորդման ամբողջ բովանդակությունը, որտեղ այն ինչ որ դա խոսալու, ինչ մասին որ խոսալու, լիովի բնութագրելու եմ ես, եւ լավ եւ վատ կողմեր։ Ցավոք այսօր ոնց որ թե ես լավ բաների մասին դեռ չեմ տեսնում, որ պետք է խոսենք։ Ամեն դեպքում այն ինչ որ խոսալու ենք հարգելի բարեկամներ այսօր, իր տեսակի մեջ բացառիկ է լինելը, դուք այն ինչ կլսեք հիմա, չեք լսել երբեք հեռուստատեսությունով, չեք էլ լսի։ Միջև չկարդաք Ռանուշ Աղաթյանի նոր գիրքը, որ ես արդեն բախտ եմ ունեցել ծանոթանալու, ես երեկոյանից անհամբեր սպասում եմ այսօրվա համար։ Գիրքը կոչվում է Ցեղասպան Խոջալուի հնարովի ցեղասպանություն։ Դե մենք բոլորս հասկանում ենք, որ փաստը ինքնին հնարովին, բայց դա չի գրքի հիմնական առերը։ Այն ինչ որ ասել է Տիկին Խառատյանը, դա միայն այն չի, թե ինչպես է ապացուցում, որ դա հնարովի է, այնտեղ ավելի խորքային բաներ կան, որ ապսեցուցիչ են ուղղակի։ Սա բնութագրվել է և մեզ, և թուրքերին։ Մեզ ոչ այնքան լավ կողմից, թուրքերին կարելի է նախանձել։ Ես անձամբ ես չեմ կարողանում հասկանալ, որտեղից նրանց այդքան հերատեսություն, այդքան պետականամետություն, որովհետև այն ինչ որ նրանք են արել հարյուրավոր տարիներ, չեն կարել մենք, եւ որի պատուգները քաղում են։ Ճիշտ եմ ասամ, Տիկին Խառատյան, կներեք, ես միանգամից արդեն ձեր փոխանցել եմ խոսում, բայց այնքան ես տպավորություն կարող եք խոսել իմ փոխարեն, միայն թե ես կարող եմ ձեզ առարկել։ Դե լավ, գնանք հերթով։ Գնանք հերթով։ Տիկին Խառատյան, նախ գիրքը ինչ են գրել, ինչն է ձեզ ստիպել այդ գիրքը գրել։ Դա այդ գաղափարը պատերազմից առաջ էր, մենք խմբով ենք աշխատել այդ դաշտային նյութերի վրա, բայց 2020 թվին էր, 2020 թվին էր։ Զարմանալի էր, որ այդքան հետո եկավ զուգադիպեց այս պատերազմը։ Իրականության մեջ այն էր, որ նախ անընդհատ ամեն փետրվարի 25-26-ին սկսվում է հայերը ցեղասպանել են ադրբեջանցիներին, և ընդհանրապես Խոջալուն ադրբեջանը պաշտոնապես ցեղասպանության օր ունի, ինչպես ունի 18 թվականի մարտյան դեպքերը։ Ես երկուսն էլ ուսումնասիրել եմ, հասկանում մենք ինչ կարգով ենք ցեղասպանել, ուրիշ մի ժողովրդի փորձել ոչնչացնել, չէ՞, կամ ճնշել առնվազն, տեղահանել, հայրենազրկել, մի խոսք կոտորել, մեր լեզուն ցավոք սրտի չափազանց հարուստ է ցեղասպանությունը ներկայացնող բառերով։ Մի անգամ ես հատուկ այդ նյութը հավաքեցի, առնվազն 11 բառ ենք գործածում այդ երևույթը բնութագրելու։ Դրանք թե ժողովրդական լեզվում են, թե գրականության մեջ են, թե գիտական վերլուծություններում են, բայց դրանք բոլորը սնվում են հիմնականում 15 թվի, անդամպես կարելի ասել Օսմանյան կայսրությունն 1894 թվի և 15 թվի և Քեմալական շրջանի բուն ցեղասպանական գործողություններից։ Ուրեմն ինձ նաև որպես այդ խնդրի հասկանալու, ինձ պետք էր հասկանալ, մենք անդադ մեր կողմը պաշտոնապես անդադ հերքում է ցեղասպանության փաստը, ադրբեջանական կողմը և որոշ արևմտյան հեղինակներ պնդում են հայերի կողմից Խոջալու բնակավայրի կոտորածների բուն փաստը։ Եվ ինձ որպես հայ հետազոտողի իսկապես էլ հետաքրքիր էր, թե մենք ինչպես ենք ցեղասպանել և կամ ինչն է, որը անվանվում է ցեղասպանություն։ Ամբողջ խնդիրը նրանում էր, որ ոչ ադրբեջանցիներ, որ այդքան խոսում են, բացարձակ ոչ մի վերլուծություն Խոջալուի դեպքերի հետ կապված չկա։ Կան բազմաթիվ նյութեր անհատ մարդկանց բերանից դուրս եկած, դրանք հավաքված, հրատարակված, կան լրագրողական հայտարարություններ, կան քաղաքական հայտարարություններ, կան հարցազրույցներ, բայց չկա ոչ մի հետազոտություն և չկա բուն Խոջալեցին։ Այդ Խոջալուից փրկված, դուրս եկած, կամ
բաց թողնված մարդիկ ոչ միտեղ չեն երևում, առավել ևս որ մեր հետացում ուղղակի ցույց տվեց, որ նրանց բերանով հնչած պատմությունները շատ հակասական են եւ ուղղակի որպես դաշտային փորձ ունեցող մարդ ինձ համար շատ ակնհայտ էր, որ դրանք միտեղ գրվել են եւ տարբեր մարդկանց անուններով, այդպես համապատասխանեցին համաձայնությունը, որտեղ որոշ տեղեր կա, որ ստորագրել է մարդը սրատը, հրատարակվել է։ Բայց այնուամենայնիվ Խոջալուն հայերի կողմից գրավել է եւ այո, Խոջալույում սպանվածներ կան եւ ինձ հարկավոր էր դա հասկանալ։ Ես հետազոտությունը, դուք արդեն կարդացել եք եւ գիտեք, երևի կարելի ասել 70% ադրբեջանական բաց աղբյուրներով է արված։ Ես հայկական կողմը դեռ կարող էի մեր տեղեկությունները տեսնել, հասկանալ, բայց դա շատ միակողմանի կլիներ։ Ինձ հարկավոր էր ադրբեջանական փաստարկները, նյութը, ապացույցը, վավերացումը, փաստաթղթերը եւ որքանն էլ հիմա զարմանալի չի, դրա պարզ որ շատ մեծ առատություն կա։ Ես հիմա փաստացի ոչ մի գաղտնիքի կարիք չունեմ, բաց փաստաթղթեր, բաց նյութեր, բաց ընկալումներ, մեկնաբանություններ շատ կան։ Ուրեմն առաջինը իմ խնդիրը մեր ժողովրդին հասկանալն է, ինչպես ենք մենք ցեղասպանել։ Եվ միայն երկրորդում էր, թե ինչու են մեզ ասում ցեղասպանել։ Այսինքն նախ եւ առաջ այդ ձեր ասած ինքնաճանաչման խնդիրներ, եւ երկրորդն էլ ճանաչել նաև այդ տերմինի գործածողի եւ հոգեբանական եւ փաստագրական եւ քաղաքական իմաստը։ Դուք վերնագիր ասեցի, գրքի ես ավելացնեմ, գիրքը կոչվում է Խոջալույի ցեղասպանությունը եւ դրա առաքելությունը Ղարաբաղյան կոնֆլիկտում։ Ես փորձում եմ ցույց տալ, նախ հետազոտել եմ եւ իմ հետացան արդյունքով փորձում եմ ցույց տալ, որ ցեղասպանություն բառը եւ ցեղասպանության նկատմամբ ադրբեջանական հետաքրքրությունը որոշակի առաքելություն ուներ Ղարաբաղյան կոնֆլիկտում։ Ես կարող եմ մի բան ձեզ ընդհատել, Տիկին Խառացան, դուք խոսեցիք, կարող եք ինձ ընդհատել, ես չեմ ցինում, բայց ստեղ ես ուղղակի մի մեջբերում անեմ։ Կարդալուց հետո ես ընդամենը թեթև Google-ը արեցի Խոջալույի մասին, անգլերեն նյութեր կա գրված, Սումգայիթի մասին եւ Բաքվի ջարդերի մասին չկան նյութեր գրած։ Անգլերեն, հայերեն կարող են գտնել։ Անգլերեն, այսինքն աշխարհին հասանելի չի։ Դա ոչ թե արևմտյան, ասենք մամուլնական բորդիշներն են դրա մասին խոսում, այլ խոսում են, որովհետև դրա մասին նյութեր կան անգլերեն, գուցե սա է պատճառը։ Երևույթը կարող է լինել, բայց նկատի ունենանք, թե մենք կարծեք, թե Սումգայիթն էլ չկարողացանք ժամանակին պատշաճ կերպով վերլուծված ներկայացնել։ Նկատի ունենանք նաև, որ Սումգայիթը 88 թվին էր, մենք խորհրդային միության մաս էինք, ըստ էության մեր խորհրդային գրախոսությունը շարունակում էր գործել, խորհրդային լրատվությունը շարունակում էր երբեմն արանքի ծերումը, որ փորձ են անում լրագրողներն էլ, լուսաբաններն էլ ճեղքեր գտնել, բայց ընդհանրապես դրանք փորձեր են, ճնշվում են, եւ լրագրողներ էլ կան, որոնք ուղղակի գրում են խորթային ավանդույթների մեջ, չի մտնում, մենք գրենք ահասարսով տեղեկություններ սպանությունների, ջարդերի մասին, եւ մեր ժողովրդին շոկի մեջ դնել, կարծեք թե խնդիրը շոկով նկարագրությունն է, ոչ թե երևույթը։ Երևույթը դանդիշ չի փոխվում, փաստը եղել է, խոսեն թե չխոսեն։ Այս դեպքը ասում ես, ուզում եմ ասել, որ 88-89 մեզ համար դա եւ դեռևս գրավոր տեքստը խորթային մեծ քնիքների վրա, երկրորդ մենք իրավական մեր հնարավորությունները խիստ կաշկանդված էին, հիշում եք երևի, կամ դուք երեխա եք եղել, երևի չեք հիշում։ Ես 16-17 տարեկան էին ժամանակ, արդեն երեխա եք, պարոն Հակոբյան։ Մեկա, որովհետև դուք նույնիսկ մենք հասուն մարդիկ ենք, բայց այն տարին այդքան լրջորեն չենք հասկանում, գոնե շատերս, չեմ ուզում ասել համատարած, իրավաբանները խոսում են այդ մասին, ինչպես կարելի է Սումգայիթյան գործեր դարձնել մեկ ընդհանուր գործը, ցրել տարբեր դատարաններում եւ ամեն մի զոհի վերաբերյալ առանձին գործ բացել, կարծեք դա մի ընդհանուր գործի մաս չէր։
Եվ այդ շրջանում, այո, մենք ոչ Սումգայիթ, ոչ Բաքու, պատշաճ մակարդակով չկարողացանք վերլուծական տեքստ բերել եւ ընդհանրապես դարձավ այնպես, որ արևմտյան հեղինակները չունեին նյութ, որի վերաբերյալ իրենք կարողանային դիրքորոշում արտահայտել, օգտագործել իրենց հետազոտություններում. Հիմա տեսեք, Խոջալուի մասին գրողները, որ հետո Ադրբեջանը լայնորեն կարողացավ այսպես կոչված են հայտնի խավիարային ճանապարհով որոշ հետազոտողների տեղ այնացնել, այս բառերը թող թույլտրվի ինձ ասել, եւ գրքում, այս Խոջալուի մասին գրքում այդ մասին մի բաժին կա ամբողջովին, կարող ենք հականի հանվանը թվարկել այդ մարդկանց, դրանք հայտնի են, որոնք ուղղակիորեն պատվերով էին աշխատում եւ նրանք էլ նյութ չունենալով եւ ոչ մի այնպիսի հեղինակներ, ինչպես մեզ ոչ պակաս հայտնի Թոմաս դե Վալը, Սվանտե Կորնելը, չխոսելով արդեն լրագրող սկանդալային Հոլցի մասին եւ այլը, ոչ մի հետազոտություն չունենալով ձեռքի տակ, միայն պաշտոնական Ադրբեջանի կամ Ադրբեջանի ազգային ժողովրդավարական ճակատի այն ժամանակ որ իշխանության համար մութալիբովի դեմ կռվում էր, այսպես կիսում էին, նրանց պաշտոնական կամ նրանց կողմից ներկայացված տեղեկությունների վրա ուղղակի գրել են ամբողջ կամ գրքերում են արտահայտել իրենց տեսակետները, ասենց ուղղակի առանձին գիրք չի գրվել, ճիշտ է, բայց այո, հանգիստ գործածել են կոտորածներ, ցեղասպանություն, բառեր, որոնք խաղաղ բնակչության կոտորածներ, թվեր են կրակել եւ այլն, եւ սրանք մենք միկրո, ընդհանրապես միկրո մակարդակի հետազոտություն չի արվել։ Ես կներեք, ես ցեղել մտածեմ ձեզ, դիկին խառացած։ Մենք ես որ ասեցի, մենք լավ մանի մասին չենք խոսելու մեր մասին, հենց մեկ սա է նկատում է, դուք ասում եք, որ ազգային ժողովրդավարական ճակատը, որ Ադրբեջանն գործում էր, ինքն արդեն անցել էր գործի, դուք ասում գործում էր իր գործիքները պրոպագանդայի համար, բայց ես մի ճակատ եմ մենք ունեիք Հայաստանում, Հայաստանը այդ ժամանակ շատ ինտենսիվ, իսկապես անկեղծորեն ասեմ, շատ ինտենսիվ պայքարում էր եւ աղմուկում էր այսպես կոչված կալցո օպերացիայը։ Մենք կալցո օպերացիայով մինչեւ այդ Խոջալուն ունենք Մարտունաշենը, արդեն Գետաշենը, Շահումյանը դրա հետ զուգահեռ գնում էր, Խոջալուն դրանց հաջորդել է ընդհանուր առմամբ, բայց կալցո օպերացիայի շուտ շատ են խոսել եւ շատ մարդիկ են եկել եւ գրանցել են, հիմնականում այստեղ այսպես կոչված միջազգային կոչվածներից հիմնականում Սախարովի հիմնադրամներ եւ իրավապաշտպան կազմակերպությունը, կար Մեծ Բրիտանիայի հետ շատ ծավալով աշխատում էր Քերոլայն Քոքսը, բերում էին ժուռնալիստներ հիմա, բայց ես ուզում եմ այնուամենայնիվ այստեղ առարկել, համաձայն լինելով առարկել, համաձայն եմ, որ մենք չկարողացանք սա դարձնել պլանային գիտական հետազոտությունների նյութ, չկարողացանք, թե չարեցինք, թե քաղաքական էր, ես հիմա իմ վրա չեմ վերցնում այս պատասխանը, դա միակ դեպքը չի, տեսեք, ունեցանք Սումգայիթ, Բաքու, Գետաշեն, Մարտունաշեն, դուք ասացիք կալցո, մեկ է ամբողջ փաթեթից, այսօր ոչ մի բան անգլերեն լեզվով միջազգային մակարդակի վրա, ոչ մի բան չունեք ներկայացած, ու մենք ասում ենք, որ դրսում ճանաչում են Խոջալուի, որտեղ Խոջալուի նյութերը անգլերեն փաստը թարգմանազրված է համացանցում, ով է արել ազգային ժողովրդական Ադրբեջանի ճակատն արել, թե մենք ինչու չենք արել, դա ուրիշ խնդիր է, բայց փաստը այն է, որ իրենք արել են, մենք չենք արել, այդ ամբողջը չի կարող պատահականություն ունի։ Ես չեմ կարող ձեզ պատասխանել, պարոն Հակոբյան, հենց հիմա, այ հենց հիմա հերթական անգամ քննարկվում է, որ շատ կարևոր է անգլերենով առնվազն այսօրվա Ադրբեջանի այսպես կոչված աղբանական մշակութային ժառանգության հավակնությունները եւ ակնկալիքները բաց է, տարբեր լեզուներով բաց է։ Դա վաղուց պետք է արվեր, ոչ թե այսօր, ախորժությունը ես ձեր գիրկը կարդալուց, ես ընգնում էի, դերավորություն եմ ասում, ընկճախտի մեջ, ես որ ես տեսնում էի, նույնիսկ սովետական ժամանակ, նա կարողացան ստեղծել Ադրբեջան, այդ թուրքերից, այդ կոչվոր, այդ մուսուլման ցեղերից, կարողացան ստրատեգիորեն գրավել մաս առ մաս
Արցախը, Նախիջևանը, վերածնել մշակույթը, իրենց մասերը սարքել։ Հիմա դուք սա մասին ավելի մանրամասն ենք ասենք, թե ոնց է բյուջեն օգտագործում և ինչ հեռանկարով, ինչ քաղաքականություն է դատարկ։ Այսինքն ամբողջը արվել է պլանավորված այդ մարդկանց կողմից, լավ, վատ, բայց այդ հեռանկարային պետականը մեթոդեն ծախսել են և փողները, և օգտագործել են բոլոր կապերն ու հնարավորությունները, որ այսօր ասել, մենք կանք արվել, մենք կանք Արցախում, դուք եք եկվոր, հա՞։ Հիմա մյուս խնդիրը կա, ես օրինակ անկեղծ ասեմ, իմ օրինակով ասեմ, այս վերջին տարին իմ անձի և իմ ընտանիքի վերաբերյալ բազմաթիվ ստեր ասվեցին, առաջին օրերին ես շոկի մեջ էի, երկրորդը ես ուզակեմ տածում, ես ինչպես պիտի արձագանքեմ այդ ստի, հարց եմ տալիս ես, ինչպես, ես միակ բանը, որ կարող եմ անել, կարող եմ ասել, դա սուտ է, միակ բանը, և ինձ ինձ ասում են ապացուցի, որ սուտ են, հիմա ես ձեզ հարց եմ տալիս, ես ինչպես ապացուցեմ չեղած բանը։ Ես ձեզ հիմա հարց կտամ, դուք այդ հարցին պատասխանելով կապացուցեք, դեք ինչ հարացան, ինչ որ դուք եք գրել հիմա, ինչ բացահայտում է սովետական շրջանի, Ադրբեջանի մասնավորապես, դիպ ստեյթի, ես չեմ բախենում ես բառից, խորքային պետության տարած քաղաքականությունը։ Որ նրանք հետևողական քաղաքականություն են ունեցել, այո։ Այո, ու դու բացահայտում եք զուգահեռ մեր քաղաքական տգիտություն առայսօր։ Ես այդ մասին ոչինչ չեմ ասում։ Ամենը բացահայտել եք, ամեն ինչ չի որ ասում, դուքի խաղացած, դուք բացահայտել եք ընդերի գործողությունը և բացահայտել եք մեր անգործությունը։ Ես ավելի վատ բան եմ արել, այո, ես գրել եմ խսեմ քաղաքական հետապնդումների ժամանակ մեր բացարձակի ընդհակայությունը, հարմարվողականությունը կենտրոնի պահանջում, սրա զուգահեռ ես գրել եմ Ադրբեջանի ճկուն մեխանիզմները ձևացնել հարմարվողականություն և անցկացնել սեփական քաղաքականություն։ Այո, այդ մասին ես ոչ այս գրքում, ես ուրիշ գրքում եմ գրել և դա շատ հետարքիր գիրք է, թե ուզում եք ես դա ձեզ կուղարկեմ։ Անշուշտ ինձ դա, դա փաստավ ավետագրական է, սա կարծիք չի, հիմա վերադառնանք ձեր թեմային, սա կարծիք չի, սա հիմա հարց ունեմ ես ձեզ մեղաձողներին, ընկեր սորոսագետներ, Սորոսներ կազմակերպում հայերի տեղահանում Ադրբեջանից, որի մասին գրել Հրանուշ Հարությունյանը։ Մեզ հարց եմ տալում։ Ես սա չեմ ուզում քննարկել։ Ես էլ չեմ ուզում քննարկել։ Եկել է հասել անդեղ, ես հիմա ասում եմ։ Հրանուշ Հարությունյանը բացահայտում է ամբողջ կեղտը, որ սովետի ժամանակ և առայսօր արվել է։ Ես հիմա ձեզ եմ տալիս այս Սորոսագետներ։ Սորոսներ կազմակերպել այդ ամեն ինչը։ Դա մեր ինքնաճանաչողության ձևերից մեկն է, բայց կրկնում եմ, պարոն Հակոբյան, թեմա իմ վրա շուտ չտանք, վերադառնա շարունակենք։ Հիմա ես սրանով, այս օրինակը բերելով միայն ուզում էի ասել, այնքան շատ կար պատմություն և գիտական և աղբյուրագիտական, այսինքն նյութեր, վկայաբանական և աղբյուրներ, և դրանց վերլուծություններ, և տարբեր լեզուներով, բնիկ տարած, Հայաստան աշխարհ, Արցախի բնակչություն, աղվանք, բուն աղվանք, Կովկասյան աղվանք, աղվանից երկրորդ թագավորություն, որ օրինակ շատ դժվար և մի տեսակ անհետ բանը, որ դուք մենք նստենք ապացուցենք, որ արևմտյան Ադրբեջան, բնիկ Ղարաբաղի թուրքեր, այդ հանրապես բնիկ թուրք բնակչություն։ Ճիշտ եք ասում։ Շատ անհեթեթ վիճակ է սա։ Այո, ճիշտ եք ասում, անհեթեթը երբ որ չկա վտանգը, բայց երբ որ վտանգը կա ու կոնկրետ։ Այո, ես էլ եմ մտածում, մենք պետք է ճկուն ձև գտնենք այնուամենայնիվ առնվազն գիտական աշխարհին լուր ջահազանգելու, որ կեղծ գիտությունը կործանարար երևույթ է, որ չպետք է, և մենք այս ես կարծում եմ սրա վերաբերալ բավարար գուցը պատշաճ մակարդակով և գուցը լրջագույն ծրագրավորումով խնդիրներ չեն դրել։ Հիմա այդ խոջալուն օրինակ սա մի մասնավոր դեպքն է, մի կոնկրետ դեպքի առիթով փորձ է արվել նայել, այս երևույթ, այս վերլուծությունը հիանալի ցույց է տալիս, ես չի ասի պետականամետությունը, ես կասեի գործողությունների ընթացքի քարոշչության կեղծիքով դարձնել պետության քաղաքականություն։ Այո, Տիկին Խառացյան,
Թուրք եք ես այդ հիմա չհամաձայնեմ։ Երբ որ Արցախում երկու կետ կարևորագույն ընդդվումը ու հայազրկում են Շուշին եւ Խոջալուն, Շուշին որտեւ ինքը բնական դիրքից ինքը գերի շող Արցախի նկատմամբ, իսկ Խոջալուն, որը մեխի նման sense մտնում է Ասկերանի եւ Ստեփանակերտի մեջտեղ, հա, ու սկսում են բարձրահալ շենքեր կառուցել, որը պետք է խոչընդոտի ապագա կառուցող օթանավակայանին, որտեղ անհնար չէ, չէ, արկա օթանավակա։ Արկա, արդեն արկա օթանավակա, որ քրիչքն է հնարավոր չլինի իրականացնել։ Ես մեզի ապագա օգտագործող արդեն արկա օթանավակա, բայց նա օգտագործելը անհնարին դարձնելու։ Կներեք, սա պատահականություն չի, սա քաղաքականություն է։ Անկասկած։ Այո, անկասկած։ Որը այդ մարդիկ հերանակային ամեն ինչ արել են, այնպես նույն միջոցները կարային ասֆալտան էին, կարային շենք սարքեին ու ինչտեղ, իրենք իմացել են ոչ դա օգտագործել, հետագայում։ Դա ակնհայտ է, որ աշխատանք հենց նաև այդ մասին է, որ տեսեք, ես սկզբից էլ գրում եմ, որ հետազոտությունը ակնհայտ ցույց է տալիս, միայն Խոջալուի սովետական, միայն այդ մի բնակավայրի Խորթային շրջանի, բայց հատկապես 88-92 թվականների պատմությունը մոդելավորում է ամբողջ Արցախ-Ադրբեջանի իշխանություններ հարաբերությունների ընթացքը։ Հենց միայն սրա հստակ դեպքերի ընթացքի ծրագրերի դրանց իրականացման ամբողջ վերլուծությունը ցույց է տալիս այդ երևույթի ամբողջ նույնականացումը։ Մենք ու մոդելակարող ենք մոդելավորել ամբողջ Արցախ կամ Լղիմ սովետական շրջանի եւ Ադրբեջանի իշխանություններ հարաբերությունների ընթացքը։ Ստրատեգիական նշանակություն ընտրելու ձևը, իրեն ռազմականացնելու ձևը, այդ տարածքը ահաբեկիչ դարձնելով խաղաղ բնակչությանը ամբողջ տեղանքի վրա, բարոյազրկելով այդ բնակչությանը ամբողջ Ադրբեջանի ժողովրդին, դրան հավանություն տալով մեղսակից դարձնել փաստացի պետական պաշտոնական ահաբեկչությանը։ Եվ ամենավերջում էլ տեսեք, հենց իրենք լքեցին այդ նույն այդքան ահռելի ներդրումներով այդ բնակչությանը փաստորեն, երբ որ արդեն լրիվ այդ տարածքը բարոյազրկվել էր, լրիվ այդ տարածքը կլանում էր Արցախի համար ԽՍՀՄ բյուջեից հատկացված միջոցները, գնում էր Խոջալուի կառուցապատմանը, երբ որ այդ տարածքը արդեն այդքան շատ հույզեր, ներդրումներ, բայց վերջին պահին ներքին իշխանական պայքարի հետո ինքը լքվեց, լքվեց հենց Ադրբեջանի իշխանությունների կողմից։ Սա ես հիմա ուզում եմ ձեզ Ադրբեջանի մեկ ուժի դեմքը ցույց տամ, այդ ամբողջ քաղաքական ցավալուն ստրատեգիական աշխատանքը վերջին պահին գնաց զոհ գնաց իրենց ներքին քաղաքական խնդիրներին, բայց մյուս կողմից այն ինչ եղավ Խոջալուի, այսինքն Խոջալուն պարտվեց, Խոջալուի պարտությունը օգտագործվեց մեկ ուրիշ քաղաքական բարենության մեջ։ Այդքան մեծ աղմուկը, թե Խոջալուի բնակիչները զոհ գնացին հայերին եւ այլն, որը եթե աշխատանքը տեսել եք արդեն ինչքան մեծ սուտ է եւ ինչքան շատ քաղաքական եւ ռազմական բախումներ են առաջացրել հենց այդ բնակիչները դուրս գալուց, դեպ Խոջալուի ներսում համարյա ու շատ քիչ, մի երկու կողմերը միասին մի 30 զոհ են ունեցել։ Խոջալու բնակավայրի ներսում զոհ չի եղել։ Եվ սա ես ասում եմ մի պատիվ հայերի։ Նրանք Խոջալուն գրավեցին համարյա զոհ չառաջացնելով, բացեցին Խոջալուն, ասեցին՝ սա ձեր մարդասիրական միջանցքն է, գնացեք մինչև Աղդամ։ Եվ այդ ճանապարհը հենց ադրբեջանական չկազմակերպված, չծրագրավորված մեծ ահաբեկչական գործողությունների ընթացքում այդ մարդիկ զոհվեցին, շատերը ասեմ, ունե հիմա պաշտոնական տվյալներով 600-ից ավելի մարդ զոհվեց ճանապարհին, ընդ որում ճանապարհին զոհերն են։ Էս էլ ինձ համար շատ կարևոր էր եւ ես տխուր, բայց ուրախ եմ սա վավերացնել, ցանկացած մարդկային զոհ բոլորիս համար իհարկե տխուր է, բայց նույնիսկ այդ կռիվների ժամանակ, երբ որ այդ Խոջալուի բնակչությունը ընկել է մի կողմից Աղդամից եկող թուրքերի ռազմական կազմավորումների, մյուս կողմից հայ դիրքապահների արանքը, եւ հենց իրենք էլ զինված են բոլորը դուրս եկել, նույնիսկ այս կռվի արանքում հայերը կռվելիս
Meca janațelen, himnacanul tirahavurel zânc prânat marcanț. Hence, pacea vova vor, e deșa dejvara, e de dipuca harnescen, automatul care a caiert a gândit. Hence, pacea vova vor, veți arit camisit, ciorsarit avenim, micin tarichet a marticen, zohera. Erehanele ca naic tarețnere, mut mecherotne. Espsi bancilinum. Ai zis, ce muzum să țragravurvați coturații? Sa acă în haite vor este vorbe de țragravurvați jarcere la velin. Țragravurvați jarcine nu de când hens hoja lui ne-ar sumpe că din era jarcere. Ești masin mutali bovne la gere. Ești fascinant. Ești mas, ar ne lans bolurina haita raruțune. Ima. Vreau să spun că dacă nu ați văzut nimic, voi să sarcina gitar te concret în ceea ce tare, să sarcina să nu escan mar zovela, ne zovela, să sarcina hoci gitar te ce na parne din vorde din bahum ne de arciun cum în drang zovel. Iar nu nici esima esaj hatan cu hamuzunem, vor ca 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 na racin dem kirin ce pe ketul tal. Իրեն չիմացած բաների մասին խոսեմ։ Խոսեմ։ Ես կասեի առավել եւս, իրաց պետք է թույլ չտա նույնիսկ իմացած բաների մասին էլ խոսեմ, որովհետեւ միայն ես չեմ կարող պետք է ասեմ, որ չեմ միջամտում այդ հարցին, ես հիմա կոնկրետ իմ տեսածի մասին։ Իգին Խարացյան, տեսեք, ընդհանրապես մի 10 ամիս առաջ է եւի ամռանը 20 թվականը, երբ որ մենք առաջի անգամ միաց զրուցում էինք ինքնաճանաչում ֆորմատով։ Որը մի քիչ պատմեցիք ինչ է ազգագիտությունը։ Deja mai aici mod sarsa parăcea sa. Azga gila ghituțiună, sa tacna ghituțiună, tacna ghitaca, neta huzuțiună, opita sa. Asta o țin. Inchiți că psi, e prima selică, e psi, mă ciu nețel. Aia, mai asta, inchi, e rebuită. E de ta unele vă duc avagele, chișume, că tu mergi cu sarsa în jamana ca arseți. Ase duc aseți, aia, mășacvela, e pastele. Գնացել է Մոսկվա, Մոսկվայում է մշակել։ Պետությունները, հանրապետությունները, իրենք այդ բանը հասելը, փաստորեն չեն ունեցել։ Ես ինչի՞ եմ ուզում ասել։ Այսինքն ժողովրդների հավաքական պահվածքը, էթնիկական խմբավորումները որտեղ ինչ է կատարվում։ Այդ ամեն ինչը։ Երևի ես էս հետ այո, բայց այս ռուսությունների հատկապես համար մեր մարդաբանությունը, ազգագրությունը միայն ասեմ, որտեղ ազգագրությունը դա ընդհանրապես վավերացում է, բայց ռեվոլյուցիական ազգաբանությունը դա ընդհանուր մարդաբանությունը կա էթնիկական։ Այո, դա հատկապես այս ռուսությունների համար ամենաշատ ցավոք սրտի օգտագործող քաղաքական գիտությունն է։ Եվ օրինակ լրացուցիչ ձեզ ասեմ, երբ որ Բրեժնևը պատրաստում էր Աֆղանստան մտնել, Ռուսաստանի Մոսկվայի ԽՍՀՄ ազգագրության ինստիտուտը ուղղակի գաղտնի փաթեթներով մի քանի անգամ զգուշացրել էր չանել այդ բանը, գծել է իր արածի հնարավոր հետևանքները, որոնք բառացիորեն կրկնվել։ Այսինքն նա չի խորհրդակցել, այդ չի նշանակում, որ ազգաբանությունը կամ մարդաբանությունը ընդհանրապես մենք այո ճանոում ենք, ասում ենք միայն հումանիտար է, բայց գիտենք որ օգտագործում ենք եւ հումանիստական է, մենք մարդասիրության մասին, բայց միշտ օգտագործում ենք։ Բայց եթե օրինակ Բրեժնևը կանչեր եւ ասեր հետազոտեք եւ ինձ ասեք որ դեպքում եւ ինչպես, վստահեմ որ կլինեին ազգագրագետներ, որոնք կկազմեին այդ ցիտերեկատու, բայց մարդը չի արել, նրանք զգուշացրել են, ասել են, այդպես չի կարելի, բարդը արել է եւ խրվել է։ Սրանք այո կան այս երևույթները, մեր գիտությունը ունի այդպիսի պրոբլեմ։ Եվ այդ գիտությանը տեղյակ են Մոսկվայում, ինչ այսքան այդ փաստերին, տեղաշարժերին, որ գյուղում ինչ է կատարվում, միջոցները ոնց են վատնվում, ոնց են ծախսվում, այդ Ստալինյան շրջանում ինչ քանակությամբ հայեր են դերից ակսոլվում։ Չգիտես ինչու հայեր։ Իհարկե։ Այդ ամբողջ տեղաշարժը բնականաբար Մոսկվայում գիտեին։
Pan Hakokan, stalinismul șorșanum 52 etnicakan deportatsia are, 52 etnosi. Duk miayn es tsavala patkeratsrek. Ye menk hima gărum enk shat hayri masin naev en patjarov, naev, chnan shat karevor a, bayt naev en patjarov, vor espes kochvats represalogiayi mej, de ink arantsin getutyun chi, yes dra hamar asum espes kochvats. Es volortum haykakanyut'a chka. Ոչ թե մարդիկ հայերի դեմ են ուզում գրել, բայց չիմանալով ու չունենալով այդ նյութը անում են ոչ ճիշտ եզրակացություն։ Հիմա մենք շատ շտապում ենք այդ նյութը առավելագույնս այդ դաշտում տեղավորել, որ նաև տեղյակ լինեն։ Թե չէ, օրինակ 49 թվի հայտնի դեպորտացիան հայերի, դա միայն հայերի չէր, և դա ռեպրեսալուգեմ ավելի հայտնի որպես հունական դեպորտացիա, որտև հայերին և հույներին էր, համատեղ էր դա։ Բայց հունական մասը ահագին հետազոտված էր և այդպես ավելի ինքը հայտնի է որպես հունական ակսոր։ Եվ հիմա մենք նոր փոխում ենք այդ իրերի այդ ընթացքը, որ այդ ակսորի բաղադրիչ, կարևոր բաղադրիչներից մեկը հայերը էին, խնդիրը նաև նրանում է, որ հույներ բառը այնտեղ կան, հրաման, դեպորտացիայի որոշման հրաման կա հույներ և կա դաշնակներ։ Դաշնակ բառը գիտենք, որ հայ է, բայց մենք գիտենք, կամ թե ինչ քաղաքը։ Նաջան, դաշնակ ազգություն չի։ Հա, հենց այն ասում էլի, ինքը կարող է չդիտարկվել որպես էթնիկական, ինքը այնքան շատ կեղծ բառեր ունի այդ հրամանը, այդ որոշումը, օրինակ այնտեղ կա որոշում ակսորել կամ խավերջ տեղափոխել ու ակսորել այսքան թվով նախկին թուրքահպատակների։ Իսկ ովքեր են նախկին թուրքահպատակները, պարոն Հակոբյան։ Դա ցեղասպանությունից փրկված արևմտահայերներին և նրանց արդեն ԽՍՀՄ-ում ծնված սերունդները, որոնց Սիբիր տարան և իրանց ինքնությունը գրեցին թուրք։ Եվ մինչև այսօր էլ ԽՍՀՄ ակսորվածների ցանկերում, երբ որ թուրքեր եք տեսնում, հատ փորձեք տեսել, այնտեղ կհանդիպեք Վարդանյաններ, Գևորքյաններ, Ալեքսանյաններ, Չիդե Մարաքելյաններ, այդ որ ասում առանձին գիրքի կուղարկեմ ձեզ մասին, դա մի առանձին հետազոտության խնդիր է իհարկե։ Տիկին Խաղարացյան, Բրեժնևին զգուշացել են ազգագրագետները, նա չի լսել, մեր իշխանություններին ազգագրագետները բան զգուշացում են, երկմեն, երկմեն։ Այո, հենց հիմա օրինակ ազգագրագետներ և ոչ մեն, բայց ազգագրագետները էլ են, հումանիտար ու հայագիտությամբ զբաղվողները, հենց հիմա բավական շատ առաջարկներ ունեն, առնվազն, ինչպես պետք է աշխատենք մենք, այդ աղվանական մշակույթ հասկացողության հետ։ Ոչ թե սրա քաղաքական, մենք սրա քաղաքականացնելու խնդիր չունենք, մեզ համար գլխավոր խնդիրը անաչառությունը և օբյեկտիվությունը։ Դա քաղաքականն է, ուզենք թե չուզենք, այո, ես ուզում եմ ասել, մեզ պետք չի կեղծի քանել, այնտեղ պետք է, այնտեղ կեղծիքով աշխատում են, խայտառակ կեղծիքներով, մենք ունենք առաջարկների ցանկ, բայց այդ առաջարկների ցանկը, հիմա պատկերացրեք, նույնիսկ գիտությունը մի քիչ գումար ուզում է, եթե նույնիսկ գիտնականը ոչ մի կոպեկ չստանա, այդ աշխատանքները թարգմանել են ուզում, դե գործուղումներ կա, նյութ պետք է բերել, այդ պատճենների համար պետք է վճարել, անկեղ ձեզ ասեմ, ես օրինակ Ռուսաստանի պետական արխիվից բերել եմ Միրջաֆար Բաղիրովի դատական ամբողջ գործը, 600 քանի, եւ պատրաստում են հիմա դա հրատարակության։ Այդ գործի համար ես վճարել եմ միայն պատճենելու և այդ պատճենը օգտագործելու իրավունքի համար, 1000 եվրոից ավել, այդ 1000 եվրոն ես որտեղից պետք է վերցնեմ։ Որտեղից եք վերցնում, Տիկին Խաղարացյան։ Սորոսի հիմնադրամից օրինակ։ Հիմա ես ուզում եմ ասել, այ հիմա մենք իշխանություններին առաջարկների ցանկ ունենք, բայց նրանք էլ չգիտեն ինչպես դրանք առանց կոպեկի անեն, ո՞նց անեն։ Չի լինում, ասկին չի աշխատում առանց կոպեկի։ Դե փող չկա, կամ մեզ այդպես ասում են, որ փող չկա։ Այսինքն փող չկա երկրի անվտանգության համար, փող չկա ինքնապաշտպանվելու համար, փող չկա ռազմավարության համար, որովհետև սա ինքը սա երկրի պաշտպանությունն է։ Դե գիտության համար ընդհանրապես փող չկա։ Չէ, տեսեք, նույնիսկ ասում են, եթե գիտությունը ժողովրդական տնտեսության օգուտ բերի,
խոսենք այդ մասին։ Ես ուզում եմ հարցնել, օրինակ Խոջալուն, օրինակ այս հարցերի մասին մեր հետաքրքրությունները, ժողովրդական տնտեսությունը օգուտ բերում են թե չէ։ Եթե քաղաքական ինքնության խնդիրներ են բացահայտում, եթե քաղաքական կեղծիքների շղթա է բացում, եթե պատմական խնդիրների հրատա պարզագանքման կարիք կա, որպեսզի հրատա պարզագանքը դի մասնագետը 10-20 տարով աճած լինի։ Չի կարող մենք վերցնենք մեկին, ասենք, գիտես, նայես, ասել, գնա արագ սրա պատասխանը գրի։ Չկա, տենց բան չի լինում։ Մասնագետը հատկապես պատմության մեջ, 25-30 տարեկան պատմաբաններ գործնական չեն լինում։ Պատմության, պատմաբան դառնալը դա նաև փորձ է, ապրած կյանքի փորձ է։ Պատմական գիտելիքը մեկնաբանելու եւ ընկալելու համար տարեթիվ չի, որ դուք ասեք, դուք պիտի տեսնեք, ասենք 5-րդ դարինը, 19-րդ դարինը, 20-րդ դարի սովետական բլուր շրջանը համապատասխան կերպով ապրված հասունացած լինի, որ մարդը կարողանա արագ դրան արձագանքել, աղբյուրը իմանա, հասկանա տեղեկությունը, որտեղ այդ տեղեկությունը ինչ նյութի մեջ կարող է օգտագործել։ Սրանք բոլորը աշխատանք են, ուրեմն մենք մի 10-20 տարի պետք է մարդուն հասցնենք աճեցնել, որ այդ մարդը գա ձրի, սոված նստելով պատասխանի գիտության հարցերին, բայց այդ աճեցնելը ժամանակապահանջում, նա պիտի ապրի, նրա ընտանիքը պիտի ապրի, նրան աճեցնողի ընտանիքը պիտի ապրի, հենց որ մարդը գնաց սկսեց արդեն, այսպես ասեց, շատ ներողություն, գրդոնով, այսինքն նաև իր ընտանիքի համար նյութական միջոցները, գիտությունը կորավ։ Կորավ, մեռավ։ Գիտեք, Միկին Խարատյան, ձեզ եթե դա պատասխանը ասենք մի քիչ հասուն թվացյալ, հա, հասուն փողկապով ոչ դուրս դեմ փող պատահական մարդ ասեն, նու փողկապով տգետ է պատասխանում, բայց երբ որ դա հարցին դες պատասխանում է չինովնիկը, որ իր պաշտոնը պետք է դա անի, նա տգետ չի, նա հանցագործ է։ Ես կարծում եմ, որ մեր ԳԵՊ-ն պետության ոչ ինձ ծանոթ պետության, այսինքն անկախ Հայաստանի ընթացքում մեր պետության ոչ մի պաշտոնական իշխանություն երբեք չընկալեց, միշտ հայագիտություն բառնասրել է, բայց հայագիտության ռազմավարական արժեքը երբեք չի ընկալվել։ Հիշում եք մեր հաղորդման սկզբից ինչ էի ասում, որ այն ինչի մասին էլ խոսալու ենք, ցույց է տալու ցուցերի հեռանկար լինելը, պետականամետ լինելը եւ մեր, ես դարձյալ այդ չի ասի, ասեմ ինչու հիմա թուրքերը լիքը կեղծ գիտնական են արտադրել։ Այո։ Այո։ Ես դրա պետականամետությունը չեմ հասկանում։ Այդ կեղծիքը լցված դաշտ է։ Տիկին Խարատյան, այն կեղծիքը լցված։ Այն փաստը, որ դուք հիմա պաշտպանվում եք, մենք հիմա պաշտպանվում ենք, ու դուք այդ աշխատությունը գրել եք, այն որ ես հիմա Google-ը մանում ու Խոջալուի մասին կա, ու մեր մասին ընդհանրապես գոյություն ունի, չեղած Խոջալուի մասին կա։ Սա արդեն ցույց է տալի, որ նրանք հաջողել են։ Այլապես մենք հիմա այդ մասին չենք խոսի, դուք այդ դիրքը չեք գրի, կամ այդ դիրքը գրեին ուրիշ մարդիկ, մենք հիմա ուրիշ բանի մասին խոսենք, եւ այս փոլուսները մենք չենք ունենա։ Հիմա ասեք հարցը, կարևոր բան եք ասում դուք, համաձայն եմ, որ всеми правдами и неправдами նպատակին հասնելու խնդիրներ կան։ Վերջերս ես մեծ հոդված գրեցի Ռուսաստան մարտահրավերակ, թե խորթային տարիներին երկու լուրջ պրոյեկտեր ադրբեջանական ինքնության կառուցման, մոսկովյան պրոյեկտը եւ բուն ադրբեջանական պրոյեկտը, ինչպես կարողացավ Ադրբեջանը, իմ այդ հոդվածից իմաստը դա է, ինչպես կարողացավ Ադրբեջանը ձևացնելով, թե համաձայն է մոսկովյան նախագծին, այն է, որ Ադրբեջան ժողովուրդը ընդհանրապես ցակումնաբանորեն հենց բուն աղվանքի ժողովուրդների տրանսֆորմացված մի տեսակն է, կարողացավ պահել իր թուրքական ցակման իր սեփական կոնստրուկտը, այսինքն երկու սոցիալական զուգահեռ, երկու էթնիկական, էթնիկ սոցիալական ինժեներիա էր գնում այդ երկրում, որը ենթակա էր ԽՍՀՄ-ի ընդհանուր տրամաբանությանը, բայց միանում ժամանակ ինքը իր առանձին ճանապարհի լուծումներն էր տանում։ Ես չեմ կարող ասել, թե սա լավագույն բանն է, հենց այս պատճառով իսկ այն ադրբեջանական էթնոսի մեջ ծանր երկրություն կա, այսպես ես խոսում եմ իրենց մասին, բայց իրենք իրենց ինքնության նկատմամբ լիքը բան ունեն, վերապահություններ ունեն, չեն բարձրաձայնի, չեն խոսի հիմա, բայց
Նաև խոսում են, որ մի մասը կովկասյան ինքնություն է, մյուս մասը թուրքական ինքնություն է, այդ երկու ինքնությունների մեջ բախում կա, կովկասյան ինքնությամբ թուրքերի եւ ադրբեջանի բուն կովկասյան ժողովուրդների միջև ինքնությունների բախում կա, ուրիշ խնդիր է, որ սրանք դուք չեք տեսնում, բայց ինքը գործնականում կա։ Ինչ եք ասում, ես այն չեմ տեսնում, բայց այն շատ հեռու լուծող հարցեր է, դրա համար մեդիա կա։ Կարողանա խեղտել։ Ի վերջո 80-ական թվականների Թուրքիայի ներքին պայթյունը ինքնությունների պայթյունն է։ Մինչև 80-ականները ծանր ճնշման տակ գտնող այդ ինքնությունները հանկարծ միանգամից պայթեց են։ Պարզեցինք, որ Թուրքիայում թուրք ահագին կա, ահագին կա, հասելա 50%-ի համարյա, չկար, չկար դարի սկզբին, հասելա 50%-ի, եւ դա հասելա Իսլամացած հայերի, արաբների, քրդերի, թուրքացիներով եւ այդ ժողովուրդների մեջ դրանք կային, չէ՞, անթեղված այդ բողոքները, որ 80-ականներին այդպես մեծ պայթյունով սկսեցին արտահայտել։ Տեսեք, դուք շատ լավ բան ասացիք, այդ ինքնությունների խնդիրը դա պայթյունավտանգը ցանկացած կայացության համար։ Չէ, ասենք այդ խաղը բնականին։ Այո, այո։ Այդ գործիքը ունենալով Հայաստանը Այդ գործիք ունենալով Հայաստանը Ադրբեջանի ներքին ինքնությունների խնդրում չկարողացավ 30 ես հիշում եմ որ Արապապյանը նույնիսկ բանը հաղորդում ուներ Թալիշների համար հաղորդում էր պատրաստում որ դեսից ռադիո հաղորդումներով արտասիտ ազգային գիտակցությունը եւ այլն եւ այլն սա մի խոշքային եւ հերոս գնացող նպատակներ էր ուրեմն ես ձեզ երկրորդ աշխատանքն եմ պետք ուղարկեմ գրված է, այսին Ադրբեջան Կովկասա լեզունները, Իրանա լեզունները եւ Թուրքա լեզունները Ադրբեջանում։ Սա այն գործիքն է, իհարկե սա այն գործիքն է, որ կարելի է առանց մեկ ավտոմատիկ կրակոցով այդ հարցերը լուծել։ Այդպես մի ավտոմատիկ կրակոցով այդ հարցեր չեն լուծում, իհարկե, բայց այդտեղ դա եւ ես չգիտեմ, ես քաղաքական հետախույզ չեմ վերջապես, ես ընդհանրապես կարող եմ հետախույզ ունենալ։ Նկատի ունեմ, այ բայց ընդհանրապես այո, կարող եմ, իհարկե, ինչ որ ձևով պետ երևի, ես չեմ ուզում իմ համար անկեղծ որ ասեմ, ինձ համար ծանրագույն խնդիրն է, որ այսօր Ադրբեջանը այս աստիճան այն ժողովրդին, որին անխնա կոտորել են 200 տարի, որից այս պահին 3500 վախեցած մարդ է մնացել ու դիների, այս պահին այդպես քաղաքական շահարկում է, ու նրանք վախից շահարկվում են, այ ինձ համար որպես ազգագրագիտի սա բացարձակապես մեծ հանցագործություն է, եւ այ մենակ այս հանցագործությունը կամ այս կարգի հանցագործությունները միջազգային կառույցները պետք է զսպեն, բայց Չկա, ես բազմաթիվ տարբեր տեղերում եւ այդ ՀՄԱԿ-ում եւ Եվրոպայի խորհրդման հետ գրել եմ խոսել եմ այս մասին։ Բայց դա երևի քաղաքական հարցեր են երկրների քաղաքական այրերի հետ։ Ուրիշ բանա որ դուք եք այդ մասին ասում։ Ինձ համար դա նախ եւ առաջ խորը հակամարտկային երևույթ է։ Այո, ուրիշ բանա որ պետությունը օգտագործում է այդ հանգամանքը։ Հա, դիմացի պետությունը ուղղակի կազմալուծելու համար։ Նույնիսկ ասեմ, առանց մեկ ավտոմատիկ հետակի կարելի է ժողովրդներին ուղղակի զարգացնել, քաղաքանություն մատուցել, իրենց մասին իրենց ինֆորմացվել, ազգային գիտակցությունը արտասել, այն հարցերը լուծել։ Դա Հակոբյանից կողմից, բա որտեղից կառուցեին Հուսեյն պողոտա, որտեղից հյուրանոցներ կառուցեին։ Բա հիշում եք, ես խոսակցության սկզբից ինչ էի ասում, որ մենք ցույց ենք տալու մեր ոչ լավ կողմերը, դա մասին խոսալու ենք, որ մենք պետականամետ չենք։ Մենք մեզ խաբել են, որ մեզ ասել են մենք խելոք ենք։ Մենք գուցե չեմ ուզում ասել։ Մենք գուցե
անհատական մակարդակիրը ստեղծագործող ենք։ Բայց մենք խոջալուն թողեցինք, ինձ համար շատ կարևոր է, որ ձեր լսարանը իմանա ինչ է եղել իրականում։ Ոչ մի հայի մոտ կասկած չկա, որ խոջալուն հորինված է, գիտեք ինչ, մի հատ փաստ բերեմ, դուք էլ կարող եք սա օգտագործել, Հայաստանում չկա գերիների ցուցահանդես, Հայաստանում երեխաների մանիկեններ չեն խեղդում, Հայաստանում մարդասպանը չի երոսացվում, ասենք կացնով, գիշերով մարդասպանած մարդը չի երոսացվում, կոլեգային, հա, այսինքն հետևաբար հայ հասարակությունը չէր կարող խոճալու անել, ադրբեջանական և թուրքական հասարակությունները կարող են Սումգայիտ անել, Բաքուն անել, այնց հետո մնացած։ Հիմա դուք անում եք ճիշտ այն, ինչում մեղադրում եք իշխանություններին, այո, չէր կարող անել, բայց հիմա աշխարհն ասում է արել են։ Հիմա պետք է ցույց տալ, որ չի եղել։ Անշուշտ պետք է ցույց տալ, բայց քանի որ հիմա մենք դրա մասին ենք խոսում ու հայերեն ենք խոսում, մենք մեր լսարանին կարծես թե համոզելու խնդիր չունենք, ու ցանկացած հայ է, ցանկացած հայ է, հասկանում եմ մի բան, որ կա թուրք թշնամի, թուրք թշնամի իր էլիտայով հանդերձ, հա, բայց ժողովուրդ կոտորելը մեր ազգային նկարագրի մեջ չի մտնում։ Ինձ ես բազմաթիվ դեպքեր գիտեմ պատերազմի վերաբերյալ, հա, ասենք ոնց էր դժման վարտանական, ասենք մոնտել էր թուրքի երեխուն կաթով կերակրում, ասենք փրկում էր մարդկանց, հա, մենք այդ ունենք այդ օրինակները, եւ մեր հասարակության համար դա մոզն դեֆոլտ, ինքը նորմալ է, իսկ մենք իրար գոնե համոզելու կարիք չունենք, այն որ դուք արել եք, դա շատ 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 կարևոր է փաստագրական իմաստով, եւ դա շատ կարևոր է, որ ինքը թարգմանվի հետո։ Միջելոս մեզ լսողները թող չմտածեն, որ հիմա գտավլու դեպի դիրքը գնեն և իմանան ինչ պասնա։ Մի ամսից կլինի արդ։ Այ, ես որպես հատուկ արդում որոշտված մարդ, ես նվես ասատիկին խաղացանից և հասրեցի առակ ծանոտանան, իհարկե ոչ միջ է վերջ, ես ինդեր մի քան կես ամադա մնացելա, բայց այնքան հարցեր առաջացելի մոտ ու ռազմավարական հարցեր, իմ համար դետալները մեզ կտորներով են կարևոր։ Հաճելու յուրաքանչյուր դեր հիմա ամեն մի մեծի մեջ կատարվող ամեն մի փոքրը այդ մեծի մոդելավորումն է ըստ էության։ Այո, դրա մասս ասում եմ, այդ Խոջալուն նույնպես մոդելավորում էր այդ ամբողջ հատկապես վերջին 4 տարիների ամբողջ ընթացքը։ Այո։ Հիմա ես ինչ եմ ուզում ասեմ, թող մտածեն հիմա գնալու են դիքն առնեմ, իմանան ինչ ասա խոսքը։ Այո, բայց մի ամուսից էլ առնվազն պետք է սպասեք, բայց այս աշխատությունը, սա պետք է չլինի միակ աշխատությունը, դիքեն խառացան։ Այո, պիտի շարունակեն։ Պետականության պետական քաղաքականություն է ամեն ինչի մասին գրել, փաստավավերագրական եւ մատուցել աշխարհին։ Այսինքն սա նույն ձև չի արվել, ոնց որ միջև հիմա չի արվել, ասենք Հայաստանը չի միացել, Արցախը չի միացել Հայաստանին։ Հա, այդ հարցը գրավյալ տարածվել, ինչ է եղել օրակարգում։ Այո, աշխարհի համար սա հետևողականը, հետևողականը դավաճանությունն է եղել երկրի նկատմամբ։ Սա այդ ամբողջ շղթայի մի մասն է։ Ամբողջ շղթայի մի մասն է։ Ես լռեմ, որտեղ շատ եմ ես այդ մասին արդեն խոսել, ես հիմա ձեզ լսեմ բավականությամբ։ Այո, գիտեք, ես հիմա քաղաքական գնահատական եմ, բայց դուք որպես գիտնական ապացույցում եք այն ինչի մասին մենք խոսում ենք, այսինքն քաղաքական աշխարհակարգական մի մասի տակ դնում եք փաստավավերագրական նյութը, դետալ առ դետալ, գյուղ առ գյուղ, փողոց առ փողոց, հատիկ հատիկ, այն պրոյեկտները, որոնք օգտագործվել են այդ շինարարությունների համար, տեղահանությունների համար, դեպորտացիաների համար, սա մի ամբողջ, սա խոսում է մի ամբողջ հանցագործությունների փաստավավերագրական ընթացքի մասին։ Ու շատ կարևոր է, որ դա թարգմանվի տարբեր լեզուներով, ու կարևոր է, որ աշխատությունները մենակ դուք չանեք, դուք չգրեք։ Գրողներ կան իհարկե։ Հարցում Տիկին Խարատյան, ով է օգնում, որ մենք մեր պետության խարխրված հիմքերի տակ գոնե մի արյուն տնենք, որի վրա կարողանանք հենվել ոչ։ Ես որևէ մեկը նաև չի խանգարում, օգնելը շատ բարդ է, օգնել շատ քիչ կա։ Ես համաձայն եմ ձեզ հետ, որ մեր գիտակցության մեջ հավաքական եւ նաեւ պաշտոնական պետական հավաքական գիտակցության մեջ կարծեք չի հասունացել, թե մենք ինչ քայլերով ենք մեր արդարությանը հասնում։ Մենք միշտ պատասխանողի վիճակում ենք, ինչ որ մի նախաձեռնություն, մենք այստեղից կարող ենք կամ պատասխանել, կամ ոչ, արձագանքել, թե ոչ։
Մենք մեր ծրագրի հետևողական, մենք նույնիսկ մեր աշխարհակաղակական տեղը չգիտենք։ Մենք ես ԵԱՏՄ-ի մեջ լրվել մնացել ենք, չենք հասկանում իր ինքը կա, չկա, ինքը սլավոնա թուրքական է, թե հիմա մենակ թուրքական է դառնում, չենք հասկանում, մենք այդտեղ ինչ ենք անում։ Եվ սրանք բոլորը իհարկե խարխլում են մեր ծրագրային նպատակը հստակեցնելու ճանապարհը։ Եվ որովհետև այս անորոշությունն ու շփոթությունը կա եւ իշխանության մեջ, եւ քաղաքական խմբերի մեջ, տեսեք հիմա քանի քանիսը շարան-շարան ելել այս ամբողջ արցախյան այս վերջին պատերազմից հետո, որ ակնհայտ, բաց տեքստով, առանց որևէ պատյուճանքի, խուճուճանքի եւ այլն, ռուս-թուրքական համաձայնության եւ գործողության հետևանք է։ Հիմա Հայաստանում բազմաթիվ խմբեր եւ կուսակցություններ եւ գրքեր են գրվում, որ գազային պայմանագիրը դա ռուս-հայկական գազային պայմանագիրը, որ դա ռուս-հայկական հարաբերությունների մի բացարձակ նոր աննախադեպ դերական ծրագիր, գրվում են դրանք եւ պետական միջոցներով նաեւ հրատարակվում են եւ մարդիկ գալիս են այդ մասին խոսում են, չէ՞։ Այսինքն բոլորը մեր պետական եւ հանրային շփոթվածության եւ մի ընդհանուր ճանապարհ չունենալու հետևանք են։ Այդ թվում նաեւ գետոցան։ Դե, Հարավան, հիմա ուզում եմ մեզ մի քիչ ցավացնել այդ մասով։ Դուք չեք կարծում, որ այս հանրագիտակցության մեջ այս ամեն ինչը, որ իրենք ուզում են ցած մեխեն, դրանում մենք մեր թերությունն ու թերացումներն ունենք։ Մենք Պարոն Հակոբյան, եկեք մենք բառը բացենք, հա։ Ես ու դու։ Հա։ Ես համաձայն եմ այդ մակարդակով։ Ես խոսում եմ անձամբ իմ ու ձեր մասին։ Հա։ Այն մեկ էլ այն մարդիկ, որոնք համաձայն են մեր հետ, ու որոնք էլ լսարան ունեն, թեկուզ մի հոգի, թեկուզ 5 հոգի, 55,000 գերական չի, որ մենք չգիտեմ, պասիվություն ասեմ, ոչ լիարժե գործողություն ասեմ, միգուցե, բայց ինչու մի բան պետք է անվի, չէ՞, մենք չենք կարող ասել, լուր Ադրբեջանը տեսեք, ձեր գրված Ադրբեջանը տեսեք, քար առ քար սարքել է իրականությունը, ինքը այս պատերազմի հետևանքները ինքը սկսել է սարքել է 100 տարի առաջ։ Այս իշխանությունը մի ուրիշ բան է սարքում հիմա, նույն էս ռուս-հայկական էս գազատարի մեծանումով եւ այլն, ամեն ինչ ունենում է իր հետևանքները, ու մենք հասկանում ենք, որ դա հետևանքները սոսկալի են լինելու, ուղղակի ավելի սոսկալի, քան մի մեկ ժամանակներն արդյունքները։ Մենք ինչ պետք է անենք, ասեմ, մենք այդ ես ու դուք։ Ես հիմա իմ տարիքում անկեղծ օրեն եմ ձեզ ասում, քան որ վաղուց ճանաչում ենք իրար եւ իրար գործ քիչ թե շատ գիտենք, ես ձեզ հիմա որպես առանձին անհատ մարդ ասում, ես 70 տարեկան եմ, լիքը նյութ ունեմ, կոտակած նյութեր, որոնք երևի արդեն այս պահին ուրիշ մեկը չունի, եւ իմ սուրբ պարտքն եմ համարում այս պահին մաքսիմալ վերլուծություններով դրանք վերեմ հրապարակ։ Ես գիտեմ, թե հարացան։ Ես միան հարցման հրավի եսի, դուք ասեցիք ես այնքան բան, դուք ինձ ասեցիք ես վախենում եմ, չհասնեմ, ավարտեմ այդ ամենը։ Այո, դա այդպես է։ Եվ համաձայնվեք, որ դա պակաս կարևոր գործ չի, մեկը պիտի անի, թե չէ գործերը։ Անպայման։ Եվ մեկը չէ, շատերը։ Այո, ներողություն, անողնը շատ կան, շատ չէ, բայց կան, բայց այո։ Պատահաբար մեկի վրա է մնում այդ ամեն ինչը, պետք է շատերը։ Հենց դա, այսինքն լիակատար ձեզ հետ համաձայնվելու, որ Վարդան Հակոբյանը եւ Հրանուշ Խառատյանը, ուրիշների հետ չենք խոսում, պարտք ունեն, մեխավոր են, որ մենք այս վիճակում ենք։ Ես հիմա այս փուլում նաև սխալ կողմնորոշումների, նաև ոչ ժամանակին եւ ճիշտ տեղում լինելու եւ ճիշտ արձագանք հազարում եմ, բայց ես հիմա անկեղծորեն ձեզ հայտարարում եմ, որ այս փուլում ես իմ ուղակի հայկ պետական եւ հայկական էթնիկական եւ հայրենասիրական եւ հայրենիքի համբեր իմ պարտքն եմ համարում մաքսիմալ անաչար եւ անկեղծ վերլուծություններ ներկայացնել։ Շնորհակալություն ձեզ դրամատիկին Խառատյան։ Մեզ զրույցը կարող է անվերջ տևել։ Ես հիմա ձեզ գոնե երկու բան ուղարկելու եմ, գլուխներդ կբռնեմ։
Ես պետք է ասեմ, որ վերջի 2025 տարիներում երևի իմ կարդացած գրականությունը 95%-ով միգուցե ավել եղել է միայն փաստավավերագրական։ Ես ընդ գեղարվեստական գրքերի բանը կարծես շրջանը շատ շուտ անցա։ Այնպես որ փաստավավերագրական խնդրեմ, ես հատոնելով եմ կարդում ամեն ինչի մասին։ Չգիտեմ ինչի, ամեն ինչ ինձ հետաքրքրում է։ Ամեն ինչն էլ խանգարում է, այդտեղ փակուղի էլ առաջանում։ Չէ, դիկի խաղացան։ Գիտեք ինչ հետաքրքրին նա, ես ասում եմ դուք ամեն ինչի մասին եք կարծում, բայց գլոբալ առումով ինք ամեն ինչ։ Այո, գալիսա դառնում է կարևոր, համաձայն եմ։ Այդ ամեն ինչ դառնում է մի բանի շատ կարևոր բաղադրիչներ, որոնք ասես puzzle-ի նման հավաքվում է ու գլուխը բռնում ես։ Ինչ խաղացի մի հարցի պատասխան եք էլ ինձ։ Արաբոցը մտածում է, որ երևի մարդկության ամենամեծ ճշնամին այսօրվա գլոբալ առումով եմ ասում, Հայաստանը չեմ մենակ։ Երկու բան կա. Տգիտությունը եւ ռոպագանդը։ Այ տգիտությունը դա աստվածաշնչային մեղք է նաեւ։ Դա տգիտությունը դա մեղք է, պարոն Հակոբյան։ Եվ շատ լուրջ է այդ խնդիրը իսկապես հասկանալ։ Ես չգիտեմ, տգիտությունը վերացնելը պետության պարտավորությունը, նախ եւ առաջ իհարկե պետությունը հասարակություն, բայց տգիտությունը իսկ շատ կործանարար երևույթ է եւ շատ հիմա գլոբալ տարածում է մեր երկրում մասնավորապես։ Իսկ քարոշչությունը դե հիմա հազար ու մի քարոշչական լավ առիթներ կան, բայց այո, մենք այնքան շատ ենք զոհ գնացել ցան տարատեսակ քարոշչությունների, ցանկացած տեսակի հանրային քննարկումը ի վերջո կարող է մատուցվել նաև որպես քարոշչություն։ Այդ քարոշչություն բառը եւ դրա կողքին նացիոնալիզմ բառը, որի տասնյակ տարընկալումներ կան։ Ինչ է այդ նացիոնալիզմը, ով ոնց ուզի այդ իմաստով օգտագործում է, ով ինչ ուզում է դրա տակ են հասկանում է։ Կան բառեր, որոնք նաև մեր լեզվում իրենք չունեն իրենց ճշգրիտ հոմանիշները։ Հիմա նացիոնալիզմը հայերեն ազգայնականությունը ասում։ Ազգայնականությունը, ազգայնականությունը նաև ռասիզմն է ասում։ Մենք ռասայի երբեք խնդիր չենք ունեցել։ Պարոն Հակոբյան, ես հասկանում եմ դուք ինչ եք ասում, բայց ես ձեզ ասում եմ, գրականություն, քարոշչություն, վերատուցում, հանգիստ օգտագործում են այդ բառերը եւ ամենատարընթերցումներով են օգտագործում։ Ես արաբոցյան ոչ այսօր արաբոցյան եմ եզակացան եկի, աշխելես որ բացի հասկացա, որ մարդկության այգու ճշտամի կա, այգու կողմից կան տգիտությունն ու քարոշչությունը, դու հասկացա որ քարոշչությունը խոնասնում է տգիտությունը։ Ես նույնիսկ սուրճ խոյեցի արաբոցյան, ասես մտածես հարցի պատասխանը կտեմ։ Ես փաստորեն։ Հետո հիմա ձեր հետ հարցում կանեմ, բայց այս տգիտությունը խորացնող քարոշչականությունը, քարոշչությունը, այո, ապրելի մասշտաբների է, ապրելի։ Իսկ այնքան տգիտություն, այնքան ագրեսիվ։ Այո։ Այո, իսկ պետությունները դանում վերացնելու կարծում եմ խնդիր չեն դրել, երբեք չեն դնելու, որովհետև նույն տգետին կառավարել ավելի հեշտ է։ Գուցե, բայց ոչ, ես ձեզ հետ չեմ համաձայն չեմ։ Իմ համար օրինակ բավական ճանապարհ անցած սկանդինավյան սոցիալիզմի երկրները, նրանք դիտության հետ անհաշտ պայքար ունեն եւ արդեն հասնում են նրան, որ բարձրագույն կրթությունը կարող է դառնալ համատարած։ Այո, ես ուրախ եմ այդ օրինակների համար, հուսով եմ մենք գոնե ճանապարհով կգնանք։ Միո։ Կամ գոնե հասկանանք, որ այդ խնդիրը ունենք։ Հենց հասկացած ու մենք էլ առաջին հերթին կհասկանանք մենք ում հետ ենք ճանապարհ գնում, ոչ մի երկեր մենակ չի գնում։ Մենք այս մեկուսացման մեջ ենք այս պահին եւ պիտի հասկանանք ում հետ ենք ճանապարհ գնում։ Մենք այս ռուս-թուրքական հորդայի ճանապարհ ունենք գնալու անկերտ։ Մենք հիմա այդտեղ ենք, խորը նստած ենք։ Ահա, բայց մենք կարող ենք հրաժարվել, չի ասեն այդ չեմ գնում։ Դա շատ լուրջ խնդիր է։ Մենք ոչ թե բարեկամներ չունենանք, մենք մյուսների թշնամուց հրաժարվել չենք կարող։ Մենք բարեկամներ ունենք աշխարհում, մեր տեսակին մոտ։ Բազմաթիվ։ Մենք չենք թափում։ Դիկի խառացան, հիշում եք, որ բանը Սասուցի Դավիթին ուզում էին քաշելով տեղ չեն կարողանում տեղաշարժեին, իհարկե թափ տվել ծա ամբողջ իր։ Դե։ Կարողանում ենք դրան, որ կարողանանք թափ տալ։ Բանը արդեն առասպելներին ենք հասնում։